Այսօր կրկին լարված էր կառավարության շենքի դիմադրամը, այս անգամ բողոքի ցույցի էին դուրս եկել մսագործները, անաստապահները, որոնք ընդվծում էին միայն սպանդանոցներում մորտ կատարելու մասին կառավարության որոշման դեմ։ Թեև առերևույթ այս խնդրի հետ որևէ առնչություն չունի նախորդ չափած մարալիկում, եղվարտում, մաչաջուրում իրար հետևող բողոքի ակցիաները, որոնց պանջն ուրիշ էր, դեմ էին տեղական ծննդատների փակմանը։ Հունվարի 1-ից բողոքի մեկ այլ ալիք էր շատ հեռու է վերի հիշատակված հարցերից։ Բողոքում են տաքսու վարորդները, այլ վարորդներ չհամաձայնելով վարորդական իրավունքից զրկելու 9 բալանոց համակարգի դեմ։ Հիշատակածս օրինակները միայն հունվարի 20 օրերին են վերաբերում։ Անցնող տարվա ընթացքում էլ տասնյակ նման բողոքի գործողություններ են եղել։ Որոշների ընթացքում փակվել է նաև կառավարության հարակից կենտրոնական փողոցները։ Կրկնում եմ, առերևույթ այս բոլոր օրինակները մեկ-մեկու հետ կապ չունեն։ Վերաբերում են տարբեր ոլորտների, տարբեր խմբերի, տարբեր բնակավայրերի, բայց միայն առերևույթ։ Կա մեկ ընդհանրություն, կարևոր ընդհանրություն։ Բոլոր այս ակցիաների ժամանակ հիմնական փաստարկը կտրուկ քայլերի դիմելու սպառնալիքը համենված է, բա 2018-ին փողոց ենք փակել, ինչի համար, հիմա էլ ենք փակելու ձևակերպմամբ։ Սա է բողոքն արտահայտելու նորագույն հայ քաղաքական կյանքում դարձած գործունեության ձևը։ Երբեմն իշխանական շրջանակներից հնչում են կարծիքներ, որ սադրանք կա այս ամենի տակ, մութ ուժեր են տակացնում հասարակության տարբեր շրջանակներին։ Իրականում այդպես չէ։ Այս վիճակը բնական է, չափից շատ բնական է, որ ամեն շաբաթ նոր մի թեմա է հասունանում ու պայթյուն դառնում։ Բայց ի վերջո, ով է այս բոլոր հարցերում ճիշտ, ով սխալ։ Կառավարությունը, որը փորձում է ինչ-որ կարգավորումներ մտցնել, թե բողոքող հավաքականությունը, որը չի ցանկանում կամ պատրաստ չէ նոր պայմաններում գործել։ Թերևս երկուսն էլ ճիշտ է։ Ինչու՞։ Քանզի 2018 թվականի ապրիլ-մայիսյան հեղափոխություն ասածը այսօր կառավարության դեմ բողոքող բոլոր այս խմբերի ու հազար ու մի տեսակ պահանջ ունեցողների ընդհանրությունն է, հավաքականությունը։ Իսկ նրանք բոլորը մեկտեղվեցին մեկ դրոշի տակ, մեկ առաջնորդի շուրջ, քանզի հրապարակ նրանց կանչել էին ոչ թե այս բոլոր պահանջներով փակել վատ ցուցանիշ ունեցող ծննդատները, խստաստել երթևեկության կանոններն ու կտրուկ միջոցներով զրկել վարորդական իրավունքից, ոչ թե առողջապահական համակարգում կրճատումներ անելը, տուն ինտերնատներ փակելը, անասունի մորթը միայն սպանդանոցներում կազմակերպելը, ցանկ, որ կարող եմ ժամերով թվարկել, ոչ թե հանուն այս պահանջների էին ժողովրդին հրավիրել Հանրապետության հրապարակ, կոչ արել փակել փողոցները, այլ հանունի փոխարեն հանուն ընդդեմի, ընդդեմ նախկին իշխանության, ընդդեմ Սերժ Սարգսյանի։ Համաժողովրդային շարժման, համաժողովրդային հանրահավաքների մասնակիցները հավաքվել էին մերժիր Սերժին կարգախոսի ներքո, ամեն մեկն էլ յուրովի պատկերացնելով, թե այդ հերացումից հետո ինչ է լինելու։ Մեկը հույս ուներ, որ բանկային վարկերն են զեղչելու, մյուսը տուգանքներն են ներվելու, երրորդը վարչական շրջանում պաշտոն է ստանալու, մեկ այլը թոշակներն ու աշխատավարձներն են կտրուկ բարձրանալու։ Մեկի դեպքում հույսը գազի գնի կտրուկ էժանացումներ կամ մի քանի օրում Երևանի վերելակների փոխելն ու արագ մետրո կայարան կառուցելը։ Բայց դա ամեն մեկի երազանքն էր, խիստ անձնական երազանքը։ Հանրավաքի ամբիոնից նրանց նման խոստումներ չէին տալիս, ուղղակի կոչ էին անում մերժել Սերժ Սարգսյանին, Արագա չափերին իբրև Սաշիկի 50%-ի ֆինանսական աղբյուր, իշխանական պատգամավորներին, պաշտոնյաներին, պադավատները, պետական համակարգը, իսկ հանունների մասին խոստացան հետո խոսել։ Ու մերժվեց Սերժ Սարգսյանը, նախկին իշխանությունը ընտրվեց իրենցը, իրեն ժողովրդական իշխանությունը, որը խոստացավ երկրում ապահովել 3 միլիոն վարչապետի ներկայություն, ամեն ինչ որոշել հրապարակներում, ոչ մի քայլ չանել առանց այդ 3 միլիոն վարչապետի համաձայնության, ու մի քանի ամիս շարունակվեց ընդդեմի արշավը, ընդդեմ նախկինների, անցնող երկու տասնամյակների, անգամ նախկին իրական հերոսների, չէ՞ որ 2018-ի ապրիլ-մայիսին դրական խոստում չէին տվել, դրա համար էլ նոր իշխանությունը կարող էր ազատ գործել։ 2018-ի դեկտեմբերին էր հեղափոխական ժողովուրդը չհարցրեց նոր իշխանության թեկնածուներին, ինչ են խոստանում հաղթանակի դեպքում։ Հաղթական էйֆորիայի ժամանակներն էին, նրանք գնում էին ընտրատեղամաս մեկ մարդու անուն տալով ու T4 քվյաթերթիկը փնտրելով, չէին հարցնում ինչ է գրված նախընտրական ծրագրում, գիտեին, որ միասին են մերժել նախկինին։
ապագան այլևս այդ շրջանում էական չէր։ Բայց մի օր 2018-ին հրապարակում ամեն կանգնած քաղաքացի ցանկացավ իր երազած նպատակն իրականում տեսնել։ Բայց չեղավ դա։ Փոխարենը, ինչի համար շատերը մերժել էին, այսօր էլ նույն երևույթներն են տեսնում։ Պարգևավճարներ, գաղտնի նախարարների աշխատավարձների բարձրացումներ, ծառայողական մեքենաներ, ամենօրյա արտասահմանյան ճամփորդություններ, իհարկե շատերը չեն ուզում այդ ամենը հրապարակայնորեն արձանագրել, չէ՞ որ դա կփաստի 2 տարի առաջ նրանց դյուրահավատությունը։ Հիմա այլևս նրանց փաստարկը մնում է մեկը. այն ժամանակ փողոց ենք փակել, հիմա էլ կփակենք։ Ու անկեղծ ասած, հիմա ում արդարացնել 3 փողոց փակող մերժողին, թե այսօրվա դժգոհին, որ էլի փողոց է ուզում փակել ու փակում է։ 2018-ի ապրիլին, ապա դեկտեմբերյան խորհրդարանական ընտրություններին իշխող ուժին քվեն տվել են ոչ թե ծրագրերի, այլ հանուն ընդդեմի համար, իսկ իշխանությունն էլ կյանքի է կոչում երբեք չհրապարակած ծրագրերը։ Բարի վայել, լավ մնացեք, կհանդիպենք վաղը։